Պարոն Հարությունյան, վերջին զանգի կապակցությամբ դրամահավաքների հետ կապված ահազանգեր եւ այլն ստացել եք այս ընթացքում, որ ավարտվել է։ Գրեթե չենք ունեցել։ Գրեթե չենք ունեցել ու ֆիքսվում է, որ շատ զգալի նվազել է սարումով ահազանգերը, ասեմ ավելին այն դպրոցները, որտեղ գնացի, թե թե ծնողները, թե երեխաները մոտենում էին ու ասում էին, որ այս տարի աննախադեպ է եղել այդ դրամավակների առումով, որ որևէ դեպք չի գրանցվել եւ որևէ պարտադրանք չի եղել։ Չկա դրամահավաք, թե ահազանգ չկա։ Ահազանգերը քիչ են, ես չեմ կարող ասել, որ դրամահավաք չկա, բայց դրա ծավալը շատ քչացել է։ Պարոն Հարությունյան, խոսակցություններ կան, որ քանով է դա ճիշտ, որ սեպտեմբերից պարտադիր առարկա պետք է մտնի դպրոցներում հանդուրժողականություն անունով։ Դա դե խոսակցությունները ես չեմ մեկնաբանում։ Բայց հնարավոր է դա։ Պարոն Հարությունյան, ամեն դեպքում չեմ մեկնաբանում, որովհետև նախարարությունը մտած թեմա չի քննարկում։ Ահա, ասել չի քննարկում։ Գրում եք, որ դիտության նախարարությունը ԵՊՀ ռեկտորի թեկնածին ունի Խոսկիրան Գևորգյանի մասին այսպես մեկնաբանել։ Այսօր կան նման բաներ։ Այսօր խորթինիստի ժամանակ թեկնածուն է կառաջադրվեն։ Առհասարակ տեսել եք, որ այս խորթինիստերը, ռեկտորների թեկնածությունները որևէ մեկնաբանություն չեմ անում։ Որևէ կերպ չեք ներգրաված այդ մեր ինչի մեջ։ Ռեկտորի պաշտոնի պետք է ստանձնել։ Քննարկումներին ես որպես կրթության և գիտության նախարար քննարկում եմ, բայց ես հանրային չեմ մեկնաբանում որևէ թեկնածություն, որպեսզի դա հետագայում չդիտվի որպես ուղղորդում։ Սկզբում ես նրան կոչ եմ արել պարզապես արժանապատիվ հեռանալ եւ մեկնաբանությունները տվել եմ, որ հիմնական միջոցառումները պետք է լինեին աշնանը ընդ որում ես անձամբ Արամ Սիմոնյանի հետ դեռ անցած տարի եմ ժամկետները քննարկել եւ համաձայնեցրել, որ պետությունն էլ ինչ մասնակցություն պետք է ունենա եւ երբ պետք է լինի, մենք պայմանավորվել ենք, որ դա այս տարվա աշնանը պետք է լինի եւ հետեւաբար եւ պետական այրերի եւ պաշտոնյաների մասնակցությունը եւ ուվերսն եւ շնորհավորանքները այդ ժամանակ պետք է լինեն, իսկ այդ օրը մայիսի 16-ին ԵՊՀ հիմնելու որոշման հարյուրամյակի օրը ես ինքս ուղերձվել եմ, այսինքն բացարձակ կեղծիք էր գնում այդ օրը նրա ելույթում։ Ես համալսարանում ոչ պաշտոնների եմ նշանակում, ոչ էլ պաշտոններն եմ որոշում, դա կորոշի համապատասխան ստորաբաժանումը եւ խորհուրդը համալսարանին։ Արամ Սիմոնյանը վաղուց պետք է գնար եւ այդ հետաձգումը հերթական ուժեղ հարվածներ համալսարանին, համալսարանի զարգացումը հետ գցելու առումով։ Պարոն Հարությունյան, Գևոն Գևորգյանի մասով եւ այն հիմնականում նշվում է, որ նախորդ տարի նա էլ ուսանողների առաջ դեր էր փակում իշխանության օրերին։ Այս առումով դուք խնդիր չեք տեսնում, նաեւ վարչապետն է նշել, որ տեղ չունեն մարդիկ համալսարանում, ովքեր դռներ են փակել։ Եկեք այսօր խորթինիստը թող լինի։ Ես էլի դուք ինձ ստիպում եք, ես որ գնահատականներ տամ, որպեսզի թեկնածուներ ինքննարկեմ, հնարավոր թեկնածուներ դա չեմ անի։ Բայց ամեն դեպքում շարունակում եք դուք էլ այդ կարծիքին մնալ, որպես ուսանողներին ես ես դրա մասին բազմից խոսել եմ եւ որևէ ուսանողական խորհուրդ այս մեկ տարվա ընթացքում չի կարող ասել, որ նրա վրա գետ 1 ճնշման դեպք է եղել։ Պարոն Հարությունյան, նաև այս օրերին բավական խոսվում է բեթինգի գաղափարի մասին, դուք որպես նախարար, ինչպես նաև քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ, ինչպես եք վերաբերում եւ արդյոք կսծես նաև նախարարների դեպքում այդ կետակիրը արվի։ Ես կարծում եմ, որ այո, եւ նախորդ եւ ներկա նախարարներին, եթե հիշում եք, չեմ կարող ես սխալվեմ, բայց 2-3 տարի առաջ այն ժամանակ դեռ պատգամավոր Նիկոլ Փաշինյանը խոսեց, որ պետք է
յուրաքանչյուրի այսպես ձեռք բերվածը պաշտոնյալ լինելու ժամանակ ստուգում, ես էլ տարբերակին էլ դեմ չեմ, ինքս դեմ չեմ անցնելու այդ ուրեմն վեթինգով, հա, այդ զտմամբ, այնպես որ խնդիր չկա։ Հանրապես ես ինքս պետական պաշտոնյա չեմ եղել, այն ինչ որ վաստակել եմ 99%-ով Երևանի պետական համալսարանում աշխատել եմ։ Պետավորների մասով ինչ կարող է տալ վեթինգը ձեզ, արդյոք կարող է իսկապես մաքրել ձեզ։ Զտում, մաքրում, հիմա տեսնում եք, մամուլում հրապարակում են բազմաթիվ նյութեր, որտեղ հստակ գերեվում է, որ որևէ դատավոր, X դատավորը ինչ որ մի ժամկետում հանկարծ մի քանի տասնյակ միլիոնի նվիրատվություն է ստանում, կարող է փոխարցումներ տալ, սեփականության գույքի քանակն է ավելանում, պետք է հասկանալ իրոք որտեղից դա։ Գուցե ազնիվ ճանապարհով դա վաստակվել է, ուղղակի այն, որ համատարած անվստահություն կա համակարգի նկատմամբ, իրենք դատավորներն էլ, որոնք արդար են, ազնիվ են ու իրենց քրտինքով են այդ գույքը վաստակել, իրենց միջոցները վաստակել, պետք է որ խնդիր չունենան։ Կարելի է ենթադրել, որ ըստ վստահության տատանումների, հա, հասարակության մեջ տարին, ասենք 5 տարին 1, 3 տարին 1 բոլոր ոլորտներում պետք է վեթինգը։ Իհարկե ոչ, որովհետև յուրաքանչյուր պետությունում, որը ձերբազատում է այն տիպի ռեժիմների, որոնք գոյություն են ունեցել Հայաստանի Հանրապետություն, որոշակի օղակներում նման գործընթացներ պետք է լինեն։ Որոշ դատավորներ ստորացուցիչ էին որակում վեթինգով անցնել, այսինքն այդ գործընթացը։ Ինչ ունեն թաքցնելու։ Եթե ես որպես նախարար կամ ցանկացած պաշտոնյա մեր կառավարությունում խնդիր չունեի դրանով անցնելու, իրանք ինչ խնդիր ունեն, ինչն է ստորացուցիչ, որ հարցում են այս գույքը որտեղից քեզ։ Եթե ստորացուցիչ չի, դա ուրեմն այդ դեպքում վախենալու բան ունեն։ Կարծություններ կան, այն նախագիծը, որը կառավարությունն էր, այդ տարբերակով իհարկե լուրջ խնդիրներ կլինեն, և մենք հեղինակների հետ քննարկել ենք, և նրանք փոփոխություններ են մտցնելու, մենք մի շարք փոփոխություններ նրանց առաջարկել ենք, ասել ենք, որ այնց ավալով, որով նրանք էին առաջարկում, որ այդ եկամտահարկը պետք է ազդեցություն ունենա այդ քանակի ուսանողների վրա, դա լուրջ խնդիր որակի առումով կառաջացնի համակարգում։ Իսկ ես օրականության մենք տեսնում ենք, որ այն լայն սպեկտրով էին ներառում, մենք ասել ենք, որպեսզի դա փոփոխության ենթարկվի, և առաջարկել ենք, և հեղինակները ոնց որ թե ընդունել են։ Բան արդյունյան այդ հիմնադրամի զեկույցի ինչ է։ Այդ հիմնադրամի հետ կապված կա զեկույցը, կա, չեմ կարող ասել, մոտ ժամանակներ։